Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական ջրու հերթական թողարկումն է բարձրացի։ Լուսադեսած վերջնամն շաբաթաթերթին 38-րդ համարը։ Արարատ երգիրը մարդու արարման վայր Անժելա Դերյան։ Արցախի ժողովրդի հավաքական վերադարձին իրավունքը միջազգային պաշտպանության և աշխիքներում ներկո պետք է տրվի փանակցային օրակարգին մեջ Վարդան Օսկանյան։ Արևմտյան Հայաստան վարագավանք ինչպիսին գլախ քաղաքի նորայգին ամասյա մեջբեղումներով արդյունքի մեջ հայտնաբերված ոսկորների ենթադրաբար կպատկանին հայերուն։ Ատամներով բահելու է Արցախյան Կիկոշին, մետրները բաց են Արցախ ընդունողներու առջև Արմեն Պետրոսյան։ Վերջնամն շաբաթաթերթին նոր համալի շապիկին պատկերված է Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանի և Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանի նկարները։ Նոր թողարկված համարը կրնակարդալ հետևյալ թեմաներու մասին փնիկ ժողովուրդներու իրավունքներու փորձագիտական մեխանիզմի նախապատրաստական հանդիպում, որը ներկա եղած Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվիրակության խոսնակ Լիդիա Մարկոսյան։ Մագին մեջ մարդու իրավունքներու խորհրդին ստաշարժանի նատեն կատարված ծանոթացներ Արցախի էթնիկ զտման թեմային։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանի ելույթը փնիկ ժողովուրդների իրավունքներու փորձագիտական մեխանիզմին 17-րդ ստաշարժանին։ Հոդվածի շարունակությունը կնարկարթավորեց Թանյաթիվին Գայքը։ Լավ Արմենալի հատվականը կայքին տված հարցազրույցի մեջ Երևանի պատմության թանգանի հնագիտության և միջնադարյան պատմության բաժնի վարիչ պատմապան Անժելա Դերյան բացահայտեց հայկական ցիցաբանության խորհրդավոր և հմայեջ աշխարհը, անդրադառնալով այն հնագույն հավատալիքներում, որոնք մարդկության ձագումը կգաբեն հայկական լեռնաշխարհին հետ, որտեղ ժամանակին փնակված են աստվածները մինչև մարդուն ստեղծիլը։ Շումերական ցիցաբանության համաձայն հայկական լեռնաշխարհը նախապես փնագեցված էր աստվածներով, այդ աստվածներն էին, որ հետագային ստեղծեցին մարդոց։ Սակայն ցիցաբանական առասպելները բացահայտելը դժվար է, քանի որ հայկական քրավոր աղբյուրները մեծապես ոչնչացված են 301-ին քրիստոնեությունը որպես պետական կրոն ընդունել էին յետք։ Այսպիսով ճշգրիտ պատմությունը մեզի չի հասած, բարեբախտաբար կան սեբագիր արձանագրությունը, որոնք թույլ կտան Հայաստանի մասին տեղեկություն ձեռք բերել։ Ըստ ցիցաբանության գոյությունի աստվածների երկու սերունդ՝ ավակ և կրտսեր սերունդներ, երկի մոնորակը վերագառուցելու ծանր աշխատանքը կատարեց կրտսեր սերունդը։ Հոդվածի շարունակությունը կնարկարթավորեց Սանյաթիվին Գայքը։ Արցախի ժողովրդի հավաքական վերադարձին իրավունքը միջազգային պաշտպանության և երաշխիքներում ներքո պետք է տրվի փանակցային օրակարգին մեջ, ասոր մասին հայտարարած է Հայաստանի Հանրապետության արտաքին գործոս նախկին նախարար Վարդան Օսկանյան։ Աննշած է, որ այս հարցի մեջ կլա միջազգային հարության աջակցությունը, այս հարցը պետք է լա օրակարգային հարց, ասաց այսօրվա կարևորագույն հրադադ քննիներեն մեկն է, ասաց է Օսկանյան։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործոս նախկին նախարարին խոսքով Արցախի ժողովուրդն աշխատակին աշանացած է Արևելյան Հայաստանի իշխանության սխալներուն բաճառավ։ Եկեք թույլ չտանք, որ սխալները անոնք շարունակեն, հավելած է Օսկանյան։ Մանրամասները դեսանյութին մեջ։ Վարագավանք հայկական վանքային համալիր պատմական վասպուրական ահանգիր մեջ կառուցված է 7-րդ տարվանքը գտնվի Վանի քաղաքի հարավարևելյան վարակալերան Արևմտյան լանջին։ Վանի արքի եպիսկոպոսի նստավ այն է, որ շչացված է մեծ եղեռնին ատեն առասպելին համաձայն վանքը կառուցված է վասպուրականի թագավոր Սենեքերիմ Հովանեսի իշխանության օրոք 1300-1022 թվականներուն։ Սակայն հոստատքի առաջ ևս եղած են կրոնական կառույցներ, համալիրն ամենահին շենքը Սուրբ Սոֆիա եկեղեցին է, կառուցված է սրբադաշավազաքարեն և ունի կմպետավոր տալիջին հորինվածք։ Հյուսիսը տեղակայված է Սուրբ Հովանես եկեղեցին, Եստրու բացվածածին եկեղեցին, գից Սուրբ Նշան եկեղեցին, քավիթը կառուցված է 1648-ին ճարտարապետ Տիրուտային կողմեն։ Ախրքարակի նախկին 15-րդ ավանի մեջ այգին կառուցման համար մրցույթ է հայտարարված հայտերն գնթով 22-28 օգոստոսը։ Աշխատանքներու արժեքը կկազմի 1,138,507 լարի, աշխատանքները կիրականացվեն 2 փուլով 2024 և 2025 թվականներում։ 2024 թվականին հատկացված է 300,000 լարից, 2025 թվական կհատկացվի 837,507 լարի։ Մրցույթին համաձայն օրագրին մեջ կնախադեպի կառուցել փոքր մարսա հաշտ հեծանվա հրապարակ, մարզասարքերով տարածք, մանկական խաղարապարակ, երկու տաղավար և այլն։ Այգի մեջ տարբեր փույսեր, թե գրադի լուսավորություն և նստարաններ կլան, ինչպես նաև ջուր։ Ինչպես նշեց քաղաքապետարանի ենթակառուցվածքների ու ծառայության Բեդար Ամովսիսյան, եթե մասնակիցները լան և մրցույթի ժամանակին կայանա, անոնք հույսուն 2025 թվականին, ինչպես նախատեսված է, ավարտին հասցնել աշխատանքները։
Արևմտյան Հայաստանի ամենաշրջանը թուրք հնագետներու կողմեն իրականացած պեղումներու ընթացքը հայտնաբերած են հին քերեսմաններեն մարդկային ոսկորներ։ Այս հայտնագործությունը կզուգակցվի հռոմեական ժամանակաշրջանին 2000 տարվա վաղեմություն ունեցող թամբարաներու հետ, սակայն չի բացառվել, որ հայտնաբերված ոսկորները պատկանեն հայերուն։ Հայերը ամայսյո մեջ հաստատված էր հնագույն ժամանակներն և ատոր մասին գվագայան դատաշրջանի պազմաթի պատմական ու շարձաններ, ոսկորները պատկանելությունը վարձելուն համար անհրաժեշտ էր իրականացնել ԹՆԹ հետազոտություն։ Պեղումներու արդյունքը բացված է 3-ին քերեսման, որոնց մեկը ստնագետներու կհամարվի հռոմեական ժամանակաշրջանի ընտանեկան թամբարան։ Այնուամենայնիվ քերեսմաներու վնասման պատճառով պեղումները թաթարեցված են, այնուհետև ամայսյո հնագիտական թանգարանի մասնագետները ժամանած են վայր և ուսումնասիրած են հայտնաբերված քերեսմանները։ Թանգարանի թիմերը վերսկսած են բեղումները հավաքելով և պահպանելով ավելիքային 30 տարբեր չափերու ոսկորներ ու բեկորներ, որոնք հայտնաբերված են քերեսմաներու մեջ մեկը մյուսի հետևեն։ Հիշեցնենք, որ ամասյան եղած է Սեբաստիո Վիալետին համանուն սանջակին Գեդրոնը, որտեղ հայերը տարեր շարունակ ապրած և ստեղծած են իրենց մշակութային շառանգությունը։ Ցավոք, 1115 թվական ամասյո և շրջակա ավաններու հայերը բռնի կերպով տեղահանված են և անոնց մեծ մասը զոհված է քաղթի ճանապարհին։ 2023 թվականի սեպտեմբերին ԵԳԵՊ Արցախին մեջ ադրբեջանական ցեղասպանության ու էթնիկ զտման սպանալիքին տակ արցախայերը բռնի տեղահանվեցան իրենց բնորանեն ու տեղափոխվեցան Հայաստան, Արմեն Պետրոսյան որոշեց, որ Հայաստանի մեջ ևս պետք է շարունակի իր առաքելությունը Արցախի բադայիններուն երիտասարդներու սովորեցնել համար գյուղկուշին մարզաձևը, ինչպես նաև շարունակ սովորեցնել Արցախին մեջ։ Արցախի մեջ Արմեն Պետրոսյան զբաղեցուցած է կրթության, նախարարության, նախադրոցական ծրագիրներու բաժնի վարեթին Պաշտոնի և 15 տարի աշխատած է Արցախի Հանրապետական մանկապատանեկան մարզադպրոցին մեջ, որպես Գյուղկուշին Գարատեի մարզիչ, ուստի Հայաստանի մեջ արգորոշեց 1 հարգին տակ հավաքել բադայիներուն երիտասարդներուն։ Արդեն 10 ամիսեն ավելի է կկորցրել Արցախի Գյուղկուշին Գարատեի վերաթարց մարզական ակումբը, անվանումը պատահական չէ, քանի որ այդ մարզաձևը սովորող ուղղատուր հմտությունները դիրապետող ցանկացած ոք պետք է ունենա Արցախ վերադառնալու նպատակ։ 168 GDM-ն է զրույց Արմեն Պետրոսյան պատմեց, որ մարզական ակումբը սկսած է քորցելու քան մրցույթներ անցկացնել հիմնադրամի շնորհիվ, որու հետ համագործակցության 10 ամսյա պայմանագիր է ստորագրած։ Մենք արդեն ունենք 2 թիմ, 71 աշակերտ, 64 հոգին Արցախ են, 7 աշակերտ էլ Երևան են։ Նպատակներ կա սեպտեմբերին ավելացնել խումբերու քանակը, որպեսզի ատորով և աշխատանք ունենամ, և անանկն է, որ Արցախի մեր բադայիններուն և երիտասարդներուն համախմբված բահեմ, որտեղ կպահպանվի նաև փառփառը, նշեց զրուցակիցը։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։